Ամեն տարի ձմռան նախաշեմին Գյումրիի քաղաքապետարն հայտարարում է, որ պատրաստ է ձմռանը, աղն ու ավազը կուտակած, տեխնիկան էլ կարգի բերված։ Սակայն երբ առաջին ձյունը տեղում է կուտակած աղն ու ավազը, երկրորդական փողոցներին այդպես էլ բաժին չի հասնում։ Հիմնական ուշադրությունը կենտրոնական փողոցներն են ու կենտրոնական հրապարակը։ Այս տարի նույնիսկ կենտրոնական փողոցներն էին վատ մաքրված, որի համար քաղաքապետարանի բնակոմունալ բաժնի պետ Կնյազ Մանասյանը այսպես հիմնավորեց։ Ջերմարչյանից հազար լինել է։ Նա Ջերմարչյանը ոչինչ։ Ավազը չի աշխատում, աղը չի աշխատում այս բանը։ Տվյալ Ջերմարչյանը էլ չի աշխատում, ինչ կարող ենք անել։ Ինչպես գյումրեցիներն են կատակով ասում, այս տարի էլ փողոցները հիմնականում Աստծո հույսին մնացին։ Այսօր շրջեցի քաղաքի մի շարք փողոցներում, կենտրոնական փողոցներում ցանված ավազ կար, բայց խաչմերուկներում, լուսակիրների տակ ու կանգառներում ամբողջովին մերկասառույց էր։ Զրուցեք նաև վարորդների հետ։ Ոնց է կարողանում երթևեկել։ Նորմալ։ Կենտրոնականը լավ է, բայց երկրորդականը դժվար։ Այսինքն, ինչպես միշտ, հա, երկրորդականները։ Հա, երկրորդականը սլիգ արդեն չի պայտորմուս։ Երկրորդականը տիրություն չեն ունենա, բայց կենտրոնականը նորմալ է։ Ինչ է այդպես տարբերակված մոտեցում, կենտրոնականներին չեն այդպես ուշադրություն դարձնում։ Ո՞վ գիտե։ Ճանապարհների վիճակը ահռելի է, շատ վատ է, ճիշտ է, երևում է, որ քաղաքապետարանից համապատասխան մեքենաներ դուրս են գալիս աշխատանքի, բայց ավելի լավ է դուրս չկան։ Ինչի՞։ Այդ մակրող ձյուն, մակրող մեքենաները փոխանակ մակրեն, ռեզինիս նասատկեքով կովշերը սառույցի վրա ավելի վատ, պալիրովկա են անում, ավելի սահող է դառնում։ Քշել հնարավոր չէ, քայլել հնարավոր չէ, որ մնաց ավտոն քշել։ Բա ոնց եք, այսպես ասած, երթևեկել։ Արդեն դարել են կասկադյորներ։ Ժամանակին պետք է արվի, գիշերը պետք է ձյունը մաքրվի, որպեսզի այդ ձյունը առավոտյան չտապկցնեն կալոսների տակ ու կատոք դառնա։ Դե չէ, հետո արած գործը ավարտվում է։ Ավելորդ փողեր են վատնում։